Առողջ ապրելը այդքան դժվար է թվում, միշտեր ամեն ինչ ավելի քան պարզ է։ Ողջույն, ATV-ի եթերում կյանքի համն է։ Առողջ ապրելակերպի ձեր չափաբաժինը։ Դիտելու ենք բժշկական խորհուրդներ, ծանոթանալու ենք օգտակար մթերքներին, իսկ թե ինչ է սպասվում առջևում, առաջարկում եմ տեղեկանալ Պարկյաններ անց։ Հարցերի պատասխաններ ու բուժիչ միջոցներ լավագույն մասնագետների կողմից, թութ, հնագույն ժամանակներից մեզ ասաց հիանալի բուժիչ միջոց, մարմնամարզություն, կատարում ենք ձգում մկաններն ու առողջանում, դիետա, որ կարելի է իրագործել լոլիկի օգնությամբ ու պատրաստել տարբեր ուտեստներ, ինչն է կանխում կանացի հիվանդությունների առաջացումն ու պաշտպանում կանանց, նոր բացահայտում գիտնականների կողմից, դիտեք ու տեղեկացեք մեր եթերում։ Եկավ բժշկական խորհուրդներ ստանալու ժամանակը։ Յուրաքանչյուր օր մեր հեռուստադիտողները հարցեր են հղում, և իհարկե բժիշկները պատասխանում են այդ հարցերին։ Կյանքի համ շնիկ ATV.am, ահա գրանցեք մեր էլեկտրոնային փոստի հասցեն, եթե հուզող հարցեր ունեք։ Դիտենք այսօրվա հարցի պատասխանը։ Գարունը գալուն պես դեմքի մաշկից բծեր են հայտնվել, ինչ կասեք այս մասին, ինչ խորհուրդ կտաք։ Գարունը գալուն պես շատ են դիմում մեզ մարդիկ, որոնք բողոքում են դեմքի մաշկի պիգմենտային բծերից։ Պիգմենտային բծերը իրականում կոչվում են խլոազմա։ Դա մի հիվանդություն է, որը կարող է առաջանալ ոչ միայն ուլտրամանուշակագույն ճառագայթների ազդեցությունից, այլ նաև ներքին ֆակտորներից։ Խլոազման առաջանում է լյարդի, վահանաձև գեղձի, մակերի կանների, ձվարանի և գիպոֆիզի հիվանդությունների դեպքում։ Այս հիվանդությունը առաջանում է մաշկի գույնի փոփոխմամբ։ Դա առաջին իսկ նշաններն են, որը կարող են լինել դեմքի մաշկին, այտերին և պարանոցի հատվածներին։ Այն կարող է լինել սահմանափակ, հստակ եզրերով։ Գույնը կարող է լինել շականակագույնից մինչև մոգ շականակագույն։ Այն առաջի հերթին մարդկանց անհանգստացնում է որպես կոսմետիկ դեֆեկտ, բայց իրականում կցանկանային նշել, որ պիգմենտային բծերը իրականում կարող են պատճառ դառնալ լուրջ քրոնիկ հիվանդությունների, ինչպիսին են լեղուղիների դիսկինեզիաները, լյարդի քրոնիկ հիվանդությունները, էնդոկրին հիվանդությունները, ձվարանի ֆունկցիայի խանգարումները, ճիճվային ինվազիաները։ Գոյություն ունի նաև կախեքսիկ խլոազմա, որը լինում է արդեն չարորակ հիվանդությունների դեպքում։ Մաշկի գույնի մկացմանը կարող են նպաստել մի քանի այլ գործոններ, որոնցից են ծխելը, ալկոհոլի չարաշահումը, արևի տակ երկար գտնվելը, ոչ նորմալ սնվելը, հեղուկների քիչ քանակը օգտագործելը։ Մաշկի պիգմենտային բծերից խուսափելու նպատակով խորհուրդ ենք տալիս ոչ հաճախ այցելել սոլյարի, քանի որ արհեստական արևայրուկը կարող է բերել մաշկի պիգմենտի առաջացման խնդիրների։ Խլոազմայի կամ հիպերպիգմենտացիայի բուժման նորագույն մեթոդներից է համարվում մեզոթերապիան։ Մեզոթերապիան իրենից ներկայացնում է բարակ ասեղային ինյեկցիոն մեթոդ, որը իր բնական կոկտեյլները ներարկվում է ենթամաշկ։ Դրանք այն միներալներն են, որոնք անհրաժեշտ են մեր մաշկին։ Դա տրավմատիկ չէ, ցավոտ չէ, մեզոթերապիայի նպատակն է մաշկի երիտասարդացումը, մաշկի գույնի լավացումը, առազգականությունը և խոնավեցման ապահովումը։ Իհարկե, այս բուժումը կատարվում է այն դեպքում, երբ որ ժխտվում են մնացած այլ ներքին օրգան համակարգերի կողմից արտահայտված հիվանդությունները։ Այսինքն, եթե մաշկի գույնի փոփոխություններ կա, պետք չի հաճախել կոսմետիկ միջոցների, այլ ցանկալի է նախ առաջի հերթին հետազոտվել, ժխտելով մնացած օրգան համակարգերի պաթոգեն փոփոխությունները, այնուհետև նոր բուժել մաշկը, քանի որ մենք շատ լավ գիտենք, որ մաշկը դա արձագանք է որևէ խորքային պրոցեսի։ Այս հիվանդությունից խուսափելու համար խորհուրդ են տվում ժամանակ առ ժամանակ հետազոտվել ճիշտ մասնագետների մոտ և գարնան ուլտրամանուշակագույն ճառագայթներից խուսափելու համար օգտագործեք խոնավեցնող քսուկներ։ Իդեպ կցանկանային նշել, քանի որ այս հիվանդության դեպքում մենք խոսեցինք, որ պատճառներից մեկ կարող է հանդիսանել լյարդի քրոնիկ հիվանդությունները, կուզենայի ասել, որ մեկ կենտրոնում գործում է սոնոգրաֆիկ հետազոտություն 4D ապարատի միջոցով ընդամենը 3000 դրամով, զանգահարեք և հերթագրվեք, եղեք առողջ։ Թթենին աճում է շատ երկրներում, այդ թվում նաև Հայաստանում, այն ծառերի արքա են անվանում, որի պտուղները թութ են անվանում և շատ համեղ են դրանք, այսօր խոսելու ենք թութի մասին։
Թթենին առանձնանում է երկարակեցությամբ, այն ապրում է մոտ 300 տարի։ Դեռևս հնագույն ժամանակներից թթենու պտուղները, այսինքն թութը, դեղաբույս է համարվել։ Չինական, ճապոնական, ավանդական բժշկության մեջ օգտագործվել են և մինչ օրս էլ օգտագործվում են թթենու տերևներից պատրաստվող թուրմերը, ծառի արմատները, կեղևնու պտուղները, շաքարային դիաբետի, սիրտանոթային և այլ հիվանդությունների բուժման համար։ Թթենու պտուղները օժտված են բուժիչ հատկությամբ, դրանք մաքրում են արյունը, կարգավորում նյութափոխանակությունը։ Մրսածության հարբուխի դեպքում թթենու տերևներից պատրաստվում են թուրմեր, որոնք իջեցնում են բարձր ջերմությունը, վերացնում բորբոքումներն ու լավացնում ինքնազգացողությունը։ Այն շատ օգտակար է հազի, բրոնխային, շնչառական հիվանդությունների, ճնշման հետ կապված տատանումների ժամանակ։ Դեպ թթենու պտուղները շատ մաքուր են, դրանք ոչ մի վնասակար նյութեր չեն պարունակում, այդ է պատճառը, որ մենք հաճախ թութը քաղում ենք ծառից և այդպես էլ ուտում։ Թութը հատկապես լավ է ազդում տեսողական խնդիրներ ունեցողներին։ Բժշկության մեջ այն կիրառվում է ստամոքսի 12 մատնյա աղու բուժման համար։ Թութը պարունակում է այնպիսի օգտակար նյութեր, ինչպիսիք են կիտրոնաթթուն, խնձորաթթուն, գլյուկոզան, ֆրուկտոզան, ֆոսֆորական թթուն, եթերային յուղերն ու կարոտինը։ Թթի օգնության պատրաստվում է նաև մեզ բոլորիս հայտնի դոշաբը, որը օգնության է հասնում մրսածության ժամանակ շնչուղիների հետ կապված խնդիրների դեպքում։ Կոսմետոլոգիական նպատակներով են կիրառվում նաև թթենու ծաղիկները, որից պատրաստվող եփուկները կիրառվում են պեպենների անհետացման, մաշկի բծերը վերացնելու համար։ Իսկ որպես իմունային համակարգը կարգավորող և մարսողական խանգարումները վերացնող միջոց կարող եք պատրաստել հետևյալ ջրաթուրմը. 1 ճաշի գթալ չորացված աղացած թութը լցրեք ապակյա տարայի մեջ, վրան 1 բաժակ երման ջուր ավելացրեք, 4 ժամ սպասեք, որպեսզի թրմվի, այնուհետև քամեք և խմեք օրը 3-4 անգամ փոքր սուրճի բաժակի չափով։ Իսկ փորկապության և թութքի դեմ խորհուրդ է տրվում առավոտյան նախաճաշից առաջ թութ ուտել։ Թթենու թարմ պտուղներից պատրաստվում են նաև համեղ մուրաբաններ, օշարակ, դոշաբ, այլ ըմպելիքներ, որոնք օգնում են տարբեր խնդիրների ժամանակ։ Եթե սիրտանոթային հիվանդություններ ունեք, ապա խրախուսելի է օրական 1-2 բաժակ թթի հյութը, որին կարող եք 1 թեյի գտալ մեղր ավելացնել։ Մենք շատ ենք խոսել լոլիկի մասին, բայց երբևէ դիետա չենք առաջարկել։ Այսօր կառաջարկենք ձեզ մի դիետա, որը կարելի է իրականացնել միայն լոլիկի օգնությամբ։ Լոլիկը շատ օգտակար է, հագեցնող ու միևնույն ժամանակ ցածր կալորիականություն ունեցող մթերք։ Այն հարուստ է բազում վիտամիններով ու հանքային նյութերով։ Լոլիկի օգնությամբ կարելի է պատրաստել տարատեսակ ուտեստներ, լինեն դրանք թարմ, պահածոյացված, շոգեխաշած վիճակում թե ապուրներում, համեղ են ու օգտակար։ Այս դիետան կօգնի ազատվել ոչ միայն ավելորդ քաշից, այլև աղեստամոքսային խնդիրներից։ Այն լավ է ազդում նաև սիրտանոթային համակարգին, նյութափոխանակմանը։ Լոլիկի հյութը խորհուրդ է տրվում նաև հյուծվածության ժամանակ։ Այս դիետան հակացուցված է միայն ալերգիկ մարդկանց, ենթաստամոքսային եղձի հիվանդությունների, պոդագրայի ու աղեստամոքսային խնդիրների ժամանակ։ Եթե չկա նման խնդիրներ, ապա կարող եք կատարել այն։ Այժմ մենք ձեզ կներկայացնենք մոտավոր սննդակարգը, որին պետք է հետևել 2 շաբաթ։ Նախաճաշին սնվեք 2 կտոր սև հացով, 100 գրամ մրգային աղցանով, ոչ յուղոտ կաթնաշորով ու 200 մլլ լոլիկի հյութ ըմպեք։ Ճաշին կրկին 200 մլլ լոլիկի հյութ ըմպեք։ Օգտվեք ջերոսում պատրաստված ոչ յուղոտ ձկան մսից ու 100 գրամ եփած բրնձից։ Թույլատրելի է նաև 1 հացի կտորը։ Ընթրիքը ևս պետք է թեթև լինի։ Սնվեք լոլիկով ու վարունգով աղցանով կամ այլ բանջարեղենային աղցանով։ Կարող եք օգտվել նաև հավի կրծքամսից ու կրկին 200 մլլ լոլիկի հյութ ըմպել։ Իհարկե բոլոր այս մթերքները կարող են փոփոխվել բացառությամբ լոլիկի հյութը, բայց դրանք պետք է յուղալի ու ճարպոտ չլինեն։ Լոլիկի դիետային հետևելիս կարող եք պատրաստել տարբեր աղցաններ ու ուտեստներ։ Հիշեք, որ լոլիկը պարունակում է լիկոպեն նյութը, որը շատ օգտակար է մեզ համար։ Գիտնականները հասկացել են, թե ինչպես բազում կանայք հեշտ միջոցով կարող են պահպանել իրենց առողջությունը, իսկ թե ինչ են բացահայտել նրանք այս անգամ, առաջարկում եմ տեղեկանալ մեր հաջորդ էջից։
Ամերիկացի գիտնականները պարզել են, որ կարմրավուն ու նարնջագույն բանջարեղենները հատկապես օգտակար են կանանց համար։ Եթե այս մթերքները սկսեն օգտագործել երիտասարդ տարիքից, ապա կանացի հիվանդությունները հետագայում չեն սպառնա։ Ինչպես ասում են գիտնականները, որքան շատ սնվեք նման գույնի մթերքներով երիտասարդ տարիքում, այնքան կպաշտպանեք ձեզ տարեց հասակում։ Մասնագետներն ասում են, որ այս մթերքները պաշտպանում են անգամ կրծքագեղձի քաղցկեղ հիվանդությունից։ Բանն այն է, որ կարմիր երանգ ունեցող մթերքները պարունակում են այնպիսի հակաօքսիդացնող նյութեր, որոնք էլ պաշտպանում են մարդու բջիջները ու կանխում հիվանդությունները։ Գիտնականները երկար տարիներ էին հետազոտում են նման գույն ունեցող մթերքների ազդեցությունը կանանց օրգանիզմին։ Պարզվել է, որ այն աղջիկները, ովքեր երիտասարդ տարիքից օգտվել են կարմիր ու նարնջագույն բանջարեղեններից ու մրգերից, ապա նրանց մոտ կանացի հիվանդությունների առկայությունը ակնհայտ ցածր է եղել։ Այնպես որ օգտվեք նման գույնի մթերքներից չափավոր կերպով և այս հեշտ տարբերակով պաշտպանեք ձեզ հետագա կյանքի ընթացքում։ Տեղեկանալով բոլոր այն երևույթներին ու մթերքներին, որոնք օգտակար են մեզ համար, հարկ է հիշել նաև մարմնամարզության մասին։ Առաջարկում եմ մարզվել։ Այժմ զարգացնում են կոնքազդրային ու որովայնի հատվածում մկանները, ձեռքերը դնում են կոնքերին, ոտքերը բացում ու առաջ ծալվում։ Այսպես կատարեք 10-15 անգամ, ընդմիջեք ու կրկին կատարեք։ Այժմ գլխով պտույտներ ենք կատարում նպաստում արյան շրջանառության լավացմանը, բացում պարանոցային մկանները։ Հիշեք, որ յուրաքանչյուր վարժություն լավացնում է նյութափոխանակությունը, առողջություն պարգևում։ Այժմ ոտքերը մի փոքր բացում ենք, ձեռքերը պարզում հավասար ու պտուտաձև շարժումներ կատարում։ Այս վարժությունը պետք է կատարեն այն մարդիկ, ովքեր ողնաշարային խնդիրներ ունեն։ Կատարում ենք 10-15 անգամ, եթե հոգնել եք, ապա ավելի քիչ կատարեք։ Նստում ենք ու սկսում պտտել մարմնի վերին հատվածը աջ ու ձախ կողմերում։ Այս վարժությունը օգնում է ազատվել կոնքերի հատվածում կուտակված ավելորդ ճարպերից։ Կատարեք այն 10-15 անգամ։ Հաղորդմանը սպասարկում է Մ. Զաքարյան գեղեցկության սրահը, ոճաբան վարսահարդար Ռադիկ Զաքարյանը։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, մաղթում ենք, որպեսզի ողջ օրվա ընթացքում ձեզ չլքի բարձր տրամադրությունը, պահպանեք առողջությունը, այն ամենաթանկն է ձեզ համար, կհանդիպենք շատ շուտով։